Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Պարաթիվի այսօրվա հյուրը հայ դատի Ամերիկայի հանձնախմբի հաղորդակցության պատասխանատու Եղիզաբեթ Չուլջյանն է։ Բարև ձեզ, Տիկին Չուլջյան։ Հարգանքներս, Գրիգոր, շնորհակալ եմ ասարիտին համար։ Տիկին Չուլջյան, Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատում ներկայացվել է Հայոց ցեղասպանության դասավանդման համար կոնգրեսի գրադարանին $10 միլիոն հատկացնելու նախագիծը, որն առաջ է մղվում բնականաբար ձեր ջանքերի և ձեր կառույցի միջոցով։ Նախ եկեք խոսենք մի փոքր նախաձեռնության մասին, ինչ է այն իրենից ներկայացնում։ Շատ շնորհակալ եմ, Գրիգոր Քիրես, 2019-ին ներգաշնան դունը եւ Ամերիկայի Սենատը ճախճախիչ մեզամասության բանցուցայական ցեղասպանության բանաձևը եւ անշուշտ հիմա արդեն 2 տարվա վրա նախագահը Ջո Բայդենը ջանքցած է հայկական ցեղասպանությունը եւ հայտարի հասարակական շարունակի աշխարհի ալիգա հաջորդ քայլը առնել, այսինքն հաջորդ աստիճանին հասնել եւ առաջինը պիտի լինի ուսուցման հարցը, այսինքն հայկական ցեղասպանության վերաբերյալ տասավանդումը դպրոցներն էս։ Հիմա ասեմ ցեզի, որ մինչև հիմա մոտավորապես 12 նահանգներ արդեն հայկական ցեղասպանության որոշ օրենքներ ունին, որ գսեն, որ ուսուցիչները գնան ընդգրկել ադիկա իրենց տասացուցակներուն մեջ եւ այլն։ Բայց այս բանաձևի միջոցով, հայկական ցեղասպանության տասավանդման բանաձևի միջոցով կփորձենք ասիգա ավելի ընդլայնել երկրի 4 կողմ, այսինքն 50 նահանգներու մեջ դարբեր ռեսուրսներ դալ ուսուցիչներու, որպեսզի գնա մեր այս կարևոր նյութը ներկայվի տասարաններն ներս։ So, այնպես ներկայացված է այս բանաձևը կոնգրեսական մլոնի Նյու Յորքեն եւ կոնգրեսական բլիրարտիսի գողմե Ֆլորիդայեն, որ ուրեմն դա 5 տարվա վրա $10 միլիոն պիտի հատկացվի կոնգրեսի քրատարանին։ Կոնգրեսի քրատարանը անշուշտ աշխարհի ամենամեծ քրատարաններից մեկն է եւ իրականության մեջ ամենալավ միջոցներից մեկն է, որ գնանք ասի առաջնանին, որովհետեւ կոնգրեսի քրատարանի հայկական եւ վրացական բաժնի ղեկավարը դոկտոր Խաչիկ Մուրադյանն է, որ ինքը ցեղասպանության պատմապան է։ Ուրեմն ինքը եւ անշուշտ այն ընդհանուր հարթակը, որ համակարգը, որ կոնգրեսի քրատարանը արիտ ուդա ունի հսկայական լծակները, որ արիտ ունին, շատ լավ միջոց մնե, որ կարողանան պետք եղած տասավանդման գործիքներ, պետք եղած տասավանդման միջոցներ ներգրավել երկրի ուսուցիչներու։ Եվ հոս նաև կոնգրեսի քրատարանը շատ լավ գաբեր ունի դարբեր կազմակերպություններու հետ, ինչպես օրինակի համար Genocide Education Project, դարբեր կազմակերպություններ, որ ընդհանրապես սպառվին ցեղասպանություններու տասավանդման աշխատանքներով, եւ իրենց հետ համագործակցելով պիտի կարողանանք ամենալավ դեսագի, ամենալավ որակի դերակցությունները փոխանցել այս ուսուցիչներուն։ Տիկին Չուլջան, ինչ կտա այս նախաձեռնությունը Հայաստանին։ Նախ եւ առաջ, գիտենք, որ ցեղասպանություններու վերաբերյալ տասավանդումը շատ կարևոր թեր կխաղաց ցեղասպանության գանխման աշխատանքներուն մեջ աշխարհի 4 կողմը։ Մենք որպես հայ ժողովուրդ, որ հայկական ցեղասպանություն ստացած է մեր վրա, ամենից մեր նախկինները տեսած են, թե ինչ հսկայական աստեցություն ունեցած է մեր ազգին վրա, անշուշտ ուզենք տեսնել, որ նման բաներ ուրիշներու չի բադահին։ Այդի նախ եւ առաջ գանխման դեսագետեն շատ կարևոր թեր կխաղա։ Երկրորդ, շատ հստակորեն դասավանդե նաև հայոց պատմությունը, հայ ժողովրդին թերը մեր ընդհանուր աշխարհի պատմության մեջ եւ նաև այդ շրջանին մեջ։ Եվ ուսանք ադոր միջոցով մենք կարողանանք օգտակար դառնալ Հայաստանի, Արցախի անվտանգության շատ կարևոր թերերուն, այսինքն սերունդներ պատրաստել, որոնք գիտեն Հայաստանի մասին, գիտեն հայոց պատմության մասին, գիտեն թե ինչ կբադահի, երբ որ ցեղասպանություն ըլլա, եւ գցենք, որ ցեղասպանությունը կորձողները շարունակեն ուրանալ ադիգա, ինչ կբադահի, երբ որ ցեղասպանները ուրեմն արդարության չեն գոչվիր, արդարության չեն ստիպվիր արդար ծվով հարցը լուծելու, եւ ուրեմն այս տեսակետեն գնայինք, որ ասիգա կարևոր թերմը կխաղա ապակայի Հայաստանի եւ Արցախի անվտանգության աշխատանքներուն մեջ։ Արդեն երկրորդ տարին է Միացյալ Նահանգների նախագահը օգտագործում է հայոց ցեղասպանության եզրույթը։ Բացի 1 կամ 2 օր Թուրքիային ցնցումների մեջ գցելուց, որևէ շոշափելի արդյունքի հասել ենք։
Ակիրեք ինչ է հոսքրի, որ շատ լավ նյութեր իր, որովհետև պետք էր դար իրականության մեջ և հուսանք և հայտարի հանձնախումբի չանքերով և ամերիկահայ քաղաքի չանքերով շարունակենք աշխատիլ որ դա։ Որովհետև իրականության մեջ, եթե փարացի առով ցևով նայիս, այո, ամերիկյան կառավարությունը ճանցավ հայական ցեղասպանությունը, բայց նաև ցեղասպանությունը ճանչնալ սել է, որ թում բարդականությունը նիս արդարություն առաջ բերելու այդ ցեղասպանության համար և նաև վստահեցնելու, որ ուրիշ ցեղասպանություններ դեղի պիտի չունենան։ Խոս է, որ նախագահ Բայդենը թեր անգարևոր քայլերը և ընդհանրապես ամերիկյան կառավարությունը կարևոր քայլերը թեր չէ առած խոս, պետք եղած ճնշումը թեր չէ փանեցված թրքական կառավարության վրա, որպեսզի այս հարցը քննարկե ճշտորեն ճշմարտության հիման վրա և նայենք, թե ինչ տեսակի արդարության ճամփա վրա ինչ տեսակի հատուցումներ պետք կան և այլն։ Նույն ձևը ամերիկյան կառավարությունը թշվախտաբար բարդականություն ունի, որ դանխե երկրորդ ցեղասպանությունը, ինչ որ գտեսնենք մեծ վրավախություն ունինք նկատի առնելով թրքական կառավարության ներկա, Ադրբեջանի կառավարության ներկա շարունակական հարձակողական գծվածքները և հարձակումները ընդդեմ Արցախի և Հայաստանի։ Վերջին դարիներուն ընթացքին, actually, գներեք, 30 տարի առաջ, ամերիկյան կառավարությունը շատ կարևոր որոշումը տվավ դանխելու ամերիկյան ռազմական օժանդակությունը թեպի Ադրբեջան, նկատի առնելով Ադրբեջանի հարձակումները ընդդեմ Հայաստանի և Արցախի, և այդ ժամանակի շրջափակումը Հայաստանի և Արցախի։ 907-րդ փանացևը 1992-ին ընդգրկվեցավ։ 2001-ին առիթը դրվեցավ նախագահին, որ դարեկան մագարտակի վրա որոշե, եթե գրնա մեկ կողմ տնելադիգա այսպես կոչված ամերիկյան քաղաքական և կամ ասկային անվտանգության հարցերու գծով։ Եվ թշպախտաբար ԱՄՆ նախագահ 2001-ին իվեր լահանրավերական լա ժողովրդավար դեմոկրատ իրենք մեկ կողմ տրալզնադիգա։ Ադոր հետևանքները մենք տեսանք 2016-ին իվեր 120 միլիոնն ավելի կուբար ռազմական օժանդակություն կացած է թեպի Ադրբեջան և 2020-ի պատերազմին ընթացքին տեսանք, որ եթե ոչ ճիշտ այդ հատուկ ռազմամթերքը, որ փոխանցված էր, օգտագործվեցավ ընդդեմ Հայաստանի և Արցախի, հստակորեն այդ 120 միլիոնը իր թերը խաղաց զորացնելու Ադրբեջանի կառավարությունը, որ հարցակի ընդլայնել իր հարցակումները Հայաստանի և Արցախի թեմ։ Ուրեմն ամերիկայի հայտարի հանձնախումբին շատ հստակ գոչը Բայդենի ղեկավարության ան է դրջադել, զերոյի բերել ռազմական օժանդակությունը թեպի Ադրբեջան, գետ, այսինքն հավելյալ այլևս այդ կանանչ լույսը աստանշանը չի դալ Ալիևի կառավարության, որ իրենք կենան շարունակել իրենց հարցակումները ընդդեմ Արցախի անմեղ ժողովրդին։ Եվ նաև աստանշանը ղրգել, որ երբ որ 2020-ի պատերազմին 100 հազարեն ավելի հայեր իրենց բաբենական հողեն տեղահան եղած են, ասոնք չեն ներկայացնել ամերիկյան արժեքներ։ Ուրեմն գեցնել այդ ամերիկյան ռազմական օժանդակությունը թեպի Ադրբեջան և նույն բոմեն շատ կարևոր թեր գրնախաղալ և իմաստ գրնադալ նախագահ Բայդենը իր ցեղասպանության ճանաչման, օժանդակելով Արցախի ժողովրդին և Հայաստանի ժողովրդին։ Արցախի տեսակետին տեսած ենք վերջին մի քանի դարվան ընթացքին հազիվ ԱՄՆ դարեկան մոտավորապես 2 միլիոն դոլար ականաձերծման աշխատանքներու համար։ Կարևոր են ադոնք, բայց այսօր Արցախի ժողովուրդը պետք ունի մարդասիրական օժանդակության, պետք ունի օժանդակությունը, որպեսզի այդ տեղահանները գնան վերադառնալ իրենց բաբենական հողերուն։ Հայտարի հանձնախումբը ներկայիս կաշխատի 50 միլիոն դոլար հասցնելու թեպի Արցախ, 100 միլիոն հասցնելու թեպի Հայաստան, ներկայիս նոր 2023-ի օժանդակության պրոցեսը կսկսի, որ իրականության մեջ այս վերջին 2 շաբթվա ընթացքին ամերիկայի հայտարի հանձնախումբը կզորակցի կոնգրեսի հայկական, ներկայացական դան հայկական հարցերով զբաղվող հանձնախումբին, որ ստորակրություններ հավաքեն, նամագիմը ուղված ներկայացական դան արդաքին օժանդակության հանձնախումբին, ան հանձնախումբը, որ պիտի որոշե քալդարի, որքան գումար ուզեն ներկայացնել թեպի Հայաստան և թեպի Արցախ, իրենց գոչ ուղելով ճիշտ որ ինչ ուզենք տեսնել, 50 միլիոն թեպի
Արցախ, 100 միլիոն թեպի Հայաստան, 0 ռազմական օժանդակություն թեպի Ադրբեջան, եւ ադոր գողքին նաեւ գործ կնե նաեւ որ ամերիկյան կառավարությունը ավելի աշխատի, որ ռազմակերիները, որ շարունակի ադրբեջանի կառավարությունը բահել աբորենի օրեն իրենց փանդերուն մեջ, այդ հայ ռազմակերիները վերադառնան։ Ուրեմն հոս կարևոր քայլը պիտի լա, որ թուղթի վրա չի մնա հայկական ցեղասպանության ճանաչման այդ որոշումը, այլ իսկապես իքոր դիտրվի ամերիկյան կառավարության կողմը ջնշում փանեցնելու Թուրքիո վրա, որպեսզի արդար լուծում մգտնվի հայկական ցեղասպանության հարցին, եւ նույն ադեն ջնշում փանեցնել եւ հստակ քաղաքականություն վարել Ադրբեջանի դեսքով, որ զերոյի չեցնենք ամերիկյան ռազմական օժանդակությունը թեպի Ադրբեջան եւ ընդլայնենք ամերիկյան օժանդակությունը թեպի Արցախ։ Եվ ին վերջին հարցը Տիկին Չուլջան վերաբերվում է Հայաստանի Սփյուռքի հետ կապին, վերջին տարիներին այն փորձում են կտրել։ Ինչ է պետք անել, որպեսզի այն չկարողանան նախ կտրել եւ երկրորդ այն ավելի ամրանա։ Ու Գրիգոր, ես նախ եւ առաջ պիտի ասեմ, շատ լսած եմ, որ եւ ճշմարտաբար դարբեր աղբյուրները մեջ լավ ճշմարտաբար որոշ քաղաքականություն Հայաստանի կառավարության կողմն է, որ գարձես ինչպես դու քսի կփորձես խզել այդ գավը, բայց պիտի ասեմ, որ ընդհանրապես պետք է ամրացնենք այդ գավը ամեն քայլափոխին, եւ ամերիկայի հայտարի հանձնախումբը 100% որ ով ինչս է, որ աղբյուրներ են կա, ինչ ծևով ներգայացվի, մեր թիվ մեկ աշխատանքը հզորացնել է այդ գաբը, պաշտպանել Հայաստանի անվտանգությունը, պաշտպանել Արցախի անվտանգությունը, զորավիկ կանգնել Արցախի ժողովրդի արդար ազատ ապրելու իրավունքին, եւ ադոր այդ աշխատանքներուն մեջ ամեն ինչ ընել մեր կոնգրեսական բարեկամներուն հետ, աշխատելով ամերիկայի գործադիր մարմինին հետ, որպեսզի գնանք ասոնք իրականացնել այս խոսքերը, որ երբեմն գտրվին գաբեր խզելու, ասենք Արցախի եւ Հայաստանի ժողովրդի միջեւ, հայրենիքի, եւ երբ որ հայրենիք կսեմ, անշուշտ կսեմ կհավատամ Հայաստան եւ Արցախ իրարու հետ, հայրենիքի եւ սպյուրքի դեսագետեն, ասոնք անմիջապես պետք է մեկ կողմ տրվին, որևէ մեկ հաշվարգի մեջ չի գա այս տեսակի գաբերու խզումը, հայտերի հանձնախումբի կողմը միայն ամրապնդումը, ինչ որ ալլա այդ օրվա քաղաքական ուժերու կարգախոսը։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար, Տիկին Չուլջան։ Հուսամ թե մոտանենես անգամ միևս պիտի խոսինք, որ նորանոր հաղթանակներու մասին կոնգրեսեն ներս և գործադիր մարմինի կծով։